Այի թշնամի, ամեն մի հարցնի մեկ պատասխան, պարզաբանենք այս ամենը, եթե նախորդ ֆիլմերը դիտեք, ապա այնտեղ կտեսնեք, որ աշխարը ինչպես է բաժանվել 3 միլիոն տարի առաջ և շատ քիչ քանակությամբ մարդիկ են եղել աշխարի հենց սկզբում 3 միլիոն տարի առաջ, որոնք պլազմայի արդյունք են երկիր լուսին այդ կրակոցներից, այն հողը, որի վրա մենք բնակում ենք, պլազմայի արդյունքում այդ հողը և ջուրը, որը այժմ ստորգետնյա ջուրն է, եթե մենք դրանց գենը վերցնենք, հայերից գենը վերցնենք, ապա կպարզվի, թե հայկական ցեղախմբերը, ոչ թե ազգային ցեղախմբերը, որտեղ են եղել։ Եվ սրանից մոտ 30-50 տարի առաջ, 30-ից 25-ի վերջում արդեն, հայերի զբաղեցած տարածությունները հայկական ցեղախմբերի եղել է սա, որից հետո մենք ունենք սրա ճշգրիտ գնահատականը նաև գաղտնի հայերի օգնությամբ, որոնք շատ մեծ նյութեր են տվել, հետագայում դարձել է այսքանը 15,000 տարի հետո, իսկ 9,000 տարի հետո մնացել այն համարյա ինչը ունենք, պլյուս դրան մինչև Աղվանստան այդ տարածությունը, Արայի թերակղզին, Աֆրիկայի հյուսիսային մասը և Եվրոպայի, Ռուսաստանի, Կազախստան, մինչև Կիրգիզիա այդ մասը բոլորը կորցրել են, կորցրել ենք ոչ թե նրա համար, որովհետև մենք անկարունակ ենք եղել, դա կորցրել ենք նրա համար, որովհետև աշխարհում եկավ մի նոր ուժ, որը աշխարհը պետք է տիրեր ոչ թե այնպես, ինչպես հայերը, հայերը սովորեցնում և նույնիսկ դասեր էին տալիս, որ պետք է ունենալ մեկից երկու երեխա, երկուսից ոչ ավել, որպիսի բնակցությունը հետագայում իրար նկատման պրոբլեմներ չունենար և հայկական այս բնակատեղիներում բնակվել են շատ նորմալ քանակության մարդիկ, որոնք և կարողացել են իրենց սնունդը հայթայթել և ապրել, որից հետո կատարվեց ինչը կատարվեց, Անգլիան դուրս գալով իրեն կղզյակից տիրեց աշխարին և հետսետ է աշխարը վերաբնակեցրեց այնպես, ինչպես ինքը ցանկացավ։ Այստեղից ընդհանրապես վերացավ կարմիր ցեղախմբերը, որոնք իրականում այս ամենի տերն են հանդիսանում, պապուասները նույնպես այստեղից վերացան, իսկ աֆրիկական ցեղախմբերին նրանք այստեղ օգտագործում էին միայն իրենց տրուկների կարգավիճակով։ Եթե մենք դիտարկենք Անգլիան կամ այլ երկիր, ապա ինչքան էլ մտածենք, լոգիկան բերում են նրան, որ մի երկիր, որը իրեն տարածությունից ավել 189 անգամ մեծ տարածություն է զավթել, ապա կատարեք փոքրիկ հաշվարկ, եթե այդտեղի բնակչություններն էլ վերցնենք քիչ կան Անգլիայում էր, ապա գոնե ամեն մի անգլիացու համար 10-ից ոչ պակաս մարդ է աշխատել, պատկերացեք դուք 5 հոգեանոց ընտանիք եք և ձեր տանը 50 հոգի աշխատում են, ձեզ ուտել էիք, հագնել էիք, ձեզ համար ամեն ինչ անում, իսկ դուք ոչինչ չեք անում, և դա ամբողջ աշխարհով մեկ։ Իսկ ու հասկացակ, որ Անգլիան է աշխարհի տերը, եթե մենք վերցնենք եգիպտացիներին, ինչու է Եգիպտոսը այսօր այդ վիճակում, կամ մոնղոլներին, ինչու է Մոնղոլիան այսօր այդ վիճակում, նույնիսկ եթե վերցնենք իտալացիներին կամ հույներին, ապա նրանք ինչու են այսօր այդ վիճակում և չունեն մեծ տիրապետություններ, ինչպես ունի Անգլիան, թե դա անգլիացիների բախտը բերեց այդ թվականներին, ոչ, Անգլիան հյուսիսային մասը, այսինքն երանգի ունի, որտեղ էլ ինչ կատարվի, երեք կողմից նրանք կարողանում են հարձակվել, ոչինչ ասնել, վերցրեց իրեն, իսկ իրեն բարեկամ իսպանացիներին և պորտուգալացիներին հրամցրեց լատինական Ամերիկան, իսկ ասեք Կանադան ֆրանսացիներն են զավթել, դա միայն խաղ է, այսօր Կանադան տուրք է վճարում միայն Անգլիայի թագավորությանը, ոչ թե Ֆրանսիային։ Եվ հիշեք,
թակավորություններն են իշխում երկիրը, ոչ թե հանրապետությունները։ Եթե պնդեք, որ ԱՄՆ Միացյալ Նահանգները, ապա ԱՄՆ Միացյալ Նահանգները դա մուրճ է անգլիացիների ձեռքին, որտեղ ինձ ցանկանում են կատարել։ Իսկ եթե մտածում եք հրեաները, ապա հրեաները ինչու են ավելի փոքր տարածություն զբաղեցնում և երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ մորթվեցին։ Ինչ է, ձեզ թվում է իրենք իրենց պետք է մորթեին, որպեսզի ունենային երկիր։ Դա նույնպես անգլիական խաղ է, որը կատարվում է արդեն 15-ից 20 000 տարի առաջ սկսված իրենց խաղով։ Հիմա դիտարկենք հրեաներին։ Երբ հայերն էին տիրապետում այս աֆրիկական մասերին, ապա այդ ժամանակ հրեաները դրանք մի ցեղախումբ էին ֆիզիկապես տկար, որը նույնպես հիմա օլիմպիադաներում ուժային վարություններում կտեսնեք, որ ոչ մի հրեա չկա, նրանք միայն խաբեբայության մեջ են ընգրկված և Անգլիայի երանգները կատարելով։ Այս ցեղախմբին Անգլիան կատարեց տարբեր փորձեր և այդ փորձերից մեկի ժամանակ համոզվեց, որ 3-ից 7-րդ օրը հրեաներին, երբ որ թլպատում են, ապա նրանց տղամարդկանց ուղղակի մի մասը լավ չի աշխատում և նրանք հլուհնազան ծառայում են իրենց տերերին։ Եվ այդ օգտագործում են մինչ օրս հրեաներին օգտագործելով և իբր Աստված, քանի որ Անգլիայի թագավորությունն է հանդիսանում Աստված, նրանց բերեց այս մասը և Պաղեստինի էթնիկ կողմ նրանց բնակեցություն հաստատել տվեց։ Իսկ եթե մենք քննարկենք աշխարհը դերսանից 80-60 000 տարի առաջ, ապա եղել են միայն այս ցեղախմբերը, Եվրոպայում մի քանի ցեղախմբեր, մեր շրջակայքն է մեզ հետաքրքրում, կարող եք սա մեծացնել, դիտել և կարող եք նույնպես ինտերնետում գտնել։ Մեզ մոտ ամենից մոտ ցեղախումբը դա պաղեստինցիներն են և էդիգենները, մնացածը դրանք մեզնից հեռու են։ Դրա համար հայերը վերցրել են այս մասը պաղեստինցիների հետ լինելով միշտ դրեացական հարաբերությունների մեջ, ինչպես նաև շումերները, դրանք կրկնում նորից, դրանք ինչպես նաև մեր Լորվա կամ Շիրակի մարզը, Հայաստանի մի մաս է իրենից ներկայացրել շումերները, իսկ այդ տարբեր պեղումնաբանական և այլն ինչ կատարվում է, դրանք լրիվ կատարվում է Անգլիայի հրահանգներով։ Դա չի կատարվում նրա համար, որպեսզի իրականությունը պարզեն։ Անգլիան ինչ ցանկալի այդ էլ կատարվում է։ Եթե մենք դիտարկենք ինչու հենց Անգլիան պետք է դա կատարեր, քանի որ մնացած ազգերը, ցեղերը գտնվում էին մայր ցամաքներում, և նրանց համար այդ թվականներին էլ այդքան էլ հետաքրքիր չէր տեսնել աշխարը, միայն հայերը կարողանում էին աշխարում անցնել տարբեր աշխարամասեր և հայ, դա բոլորի մոտ ընդունված է իրենց աստվածները, բայց հայերը ոչ թե եղել են աստվածներ անմահներ, այլ եղել են հայերի մեջ այնպիսի մարդիկ, որոնք եղել են կատարյալ, և դրա համար նրանց անվանել են աստվածներ, նրանք փորձել են ամեն կերպ մարդկությանը օգնել տարբեր իրենց գաղափարներով, իսկ Անգլիան հակառակն է կատարել, ստրկություն, ցեղախմբերի տեղափոխությունից մի մասից մի մասը, պատերազմներ և այլն և այլն։ Բոլորը լավ էլ գիտեք վերջին գոնե 5000 տարվա ընթացքում ինչեր են կատարվել աշխարում, եթե դրանից շուտ չգիտեք, և նույնիսկ մինչ օրս ինչ է կատարվում աշխարում։ Եվ դրա համար այս կղզյակից դուրս եկող ցեղախումբը, նրա համար դա տարօրինակություն էր, որ միայն իրենք չեն, այլ կան այլ ազգեր, ցեղեր, և սկսել է կամաց-կամաց ոչնչացնել հայկական խաչմերուկը և հայերին ստիպել, որպեսզի հայերը իրեն ենթարկվեն, որը կատարել է օտարի ձեռքով, միշտ վիկինգների ձեռքով, որը նույնպես նշում են հայ, պարսի, կարաբ պատմաբանները, կարող եք դա նույնպես կարդալ, քանի որ հյուսիսից գալիս էին մետաղական ձիերով, մետաղական հակուսներով և ձերը նույնպես մետաղական հակուսներով գախնի զինյալներ, հարցակում գյուղերի քաղաքների վրա, բոլորին կոտորում և գախնի հեռանում, որից հետո թուրքերը եկել են, իբր թուրքերն են գրավել Հայաստանը, ինչպես նաև Ամերիկա կոչող մայր ցամաքում, այստեղ
տեղաբնակներին, անգլիացիք ոչինչ ասրեցին, նրանց խմեցնելով, գիշերը մորթելով կամ խոլերա տիպի հիվանդությունների պատճառով Անգլիայից տեղափոխելով մեծ քանակությամբ վերմակներ, որոնք արդեն կրում էին վիրուս և այդ պատճառով ոչինչ ասեցին, ոչ մի պատերազմների միջոցով նրանց չեն ոչինչ ասել, խմեցրել և գիշերը մորթազերծ են արել այստեղ, նույն այս մասում և նույնը Աֆրիկային են կարողացել ճնշել։ Իսկ ինչի համար անգլիացիք, մենք շեշտում ենք անգլիացիք կառուցեցին եգիպտական բուրգը, աշխարի բոլոր մասերում բուրգեր և չինական պարիսպը։ Դա թողնում ենք նորից ձեզ մտածելու համար, քանի որ սա առևտրի հարց է անգլիացիների հետ, եթե մեզ այդ բան պատահի, դա մեծ գումարների և առևտրի հարց է, և ինչու են անգլիացիք սրանք այս կառույցները կառուցել, որը ունի հեշտ պատասխան, որը միգուցե երբեք չգտնեք մինչև չասվի դա։ Եթե մենք դիտարկում ենք 1915 թվականը, ապա Անգլիայի ցանկությամբ ստեղծեց հայ հեղափոխական դաշնակցությունը 1885 թվականին, բայց նրա պարագրողները բոլորը հրեաներ էին, որոնք պետք է կատարեին հայերի բնաջնջումը ներսից և ապա տեղեկատվությունը։ Լավ, հեղափոխությունը արեցին, բայց թուրքերը ինչի մորթեցին հայերին, մյուսներն էլ էին կատարում, մյուսներին չէ, և քրդերի ձեռքով թուրքերը իրենց քրդերի և ռուսների ձեռքով մորթեցին հայերին։ Դա կատարվեց Անգլիայի թագավորի ցանկությամբ, նրա համար, որպեսզի հայերը առաջին համաշխարհային պատերազմից հետո, քանի որ Թուրքիայի 90% բանկերը և հարստությունները հայերի ձեռքում էր չաճեին, նույնը անգլիացիք հայերին սուտ խապելով հայկական ոսկիները տարան, այսօրվա դրությամբ բոլոր ժամանակներում մոտ 4000 տոննա ոսկի է Անգլիան պարտք հայերին խապելով, որը տարել է իբր պարտնյորը կամ պետք է օգներ։ Եվ հենց 15 թվականին, 14-13 թվականներին Անգլիան աշխարհի լավագույն թնդանոթներն էր տալիս թուրքերին, որոնց շնորհիվ միայն թուրքերը կարողացան հայերին լրացնել և կատարել ցեղասպանությունը։ Ահա մեր դաշնակիցը, ահա այն ամենը, որ պետք է հայազգը հասկանա։ Իսկ հենց Անգլիայի ցանկությամբ էր, որ Հայաստանը ունի կնոջ գլուխ և բարակ վիզ։ Դա կատարել է անգլիացին հազարամյակների իր վրեժը լուծելու համար, նրա համար, որպեսզի նաև հոգեպես հային ճնշի, որ տեսք ու երկիրը նման է կնոջ գլխի և բարակ վզի, դու քեզնից ոչինչ չես ներկայացնում։ Ահա թե ով է մեր հիմնական բարեկամը։ Իսկ եթե դուք մտածում եք, որ դրանք հնարավոր է հրեաներն են, քանի որ բանկերի և այլն, դա Անգլիան կատարում է նրա համար, որպեսի շեղի իրենից ուշադրությունը, քանի որ կարող է շատ ազգեր ցեղեր միանալ իրար և Անգլիայի թագավորությունը ոչինչ չասնել, դրա համար ուղությունը պետք է շեղվի հրեաների վրա և հրեաներին իրենք այստեղ պաշտպանում են, բացի դա հրեաները աշխարհով մեկ ծվրված են։ Եվ ամենավատ տարբերակը սրանից կլինի նա, որ Անգլիայի հրահանգով հայրս դառնանք հրեաների փոխարեն, այս նույն գործողությունը կատարողը իբր մենք հայերս ենք աշխարհի տերը և մենք հայերս ենք ցանկանում։ Հիմա 20 տարի Հայաստանից փախած դիզերտիր այս մարդուն ինչու են անգլիացիք նշանակել և բերել Հայաստան, քանի որ նախ պետք է վերջին հայկական ոսկիները, որը հանքահորի տեսքով է, կրեն տանեն, Հայաստանը թունավոր են, հետագայում այդ տարածությունը հանձնեն Ադրբեջանին կամ Թուրքիային։ Դրա համար իրենց հլու հնազանդ այս ծառային, որը ազգադավ, ազգությամբ նույնպես չհուտ, բերել են նրա համար, որպեսի Սերժ Նարիմանովին օգնի և այդ ամենը կատարի։ Եվ եթե դուք ուշադրություն դարձնեք, ապա կտեսնեք, ինչի Անգլիայից հենց սրան բերեցին։ Այդ հարցը վերջում նույնպես կքննարկենք, այժմ դուք մտածեք մի քիչ,
Շատ արագ ասենք սասնա ծռերի մասին։ Սասնա ծռերի գործողությունները, դուք եթե ձեզ թվում է, որ սասնա ծռերի գործողությունները դա միայն տղաների կազմակերպածներ, դա սխալվում եք։ Ինձ թվում է եւ մեզ թվում է, որ այս մարդու հետ կապ չունենք, բայց այս մարդն է ինչ որ ձևով ամերիկյան դեսպանատնից, որտեղ 1200 աշխատող ունի, աշխարհի ամենամեծ դեսպանատունն է, ամերիկական դեսպանատունը Հայաստանում, ինչ է այս փոքրիկ 1200 աշխատող ինչ են կատարում այստեղ, Պենտագոնի չափ մարդ է պահում այստեղ Ամերիկայի Միացյալ Նահանգների, դա մեզ բարեկամության համար է, երկիրը թալանելու, թե երկրին քնեցնելու, աղջամուղջի մեջ պահելու, որպեսզի հետագայում ցեղասպանությունը ավելի արագ ու լավ կատարվի։ Նույն անգլիական դեսպանատունը, եթե Հայաստանում վատ բան է կատարվում, ապա նրանք ուրախանում իրենց դրոշն են փակցնում։ Կան նաև հրեաները, որոնք գտնվում են Արմենիա հյուրանոցի վերին արկերում։ Այս երեք կառույցները նրա համար են Հայաստանում արված, որպեսզի ոչնչացվի Հայաստանը, նախ ներսից, քանի որ միայն ներսից է, որ արագ ձևով քանդվում է ամեն ինչ, հետագայում դրսից շատ արագ ձևով վարկյանների նույնիսկ մեկ օրվա մեջ Հայաստանը կառանձնվի, ում ցանկանում են։ Նույնը օգնում են նաև ռուսական այս բազան։ Ավելի լավ կլինի, որ Հայաստանը դառնա ֆորպոստ Ռուսաստանի համար, քան այս երեքը միասին քայքային։ Ռուսը դա չի հասկանում, և ռուսը չի հասկանում նաև, որ ոչ թե Հայաստանը ֆորպոստ է դառնալու, ինքը կարող էր Հայաստանին զարգացնել և Հայաստանը լինել արդյունաբերական զարգացած երկիր, փոխելով Լևոն Սերժի Գևայլն, այլ Հայաստանը ոչնչանում է, միևնույն ժամանակ Ռուսաստանի պոչն են կտրում հարավային մասից։ Ռուսաստանը նույնպես սա չի հասկանում, քանի որ Ռուսաստանում նույնպես քանդում են երկիրը, ինչպես քանդում են մեր Հայաստանը, իսկ ռուսը նույնպես դա ստրուկ է, ինչպես ամբողջ աշխարհն է ստրուկ, և ռուսների մեջ եթե մենք դիտարկենք Պուտինին, ապա նույնպես հրեական ծագումով է այդ ռուսական ղեկավարը, որը անխնա ոչնչացնում է ռուսական հարստությունները, հանքերը։ Եվ Սասնա ծռերի հրահանգը միգուցե ստացել է այս մարդը այս երեք կառույցներից կամ Լևոն Տեր-Պետրոսյանից, կատարեցին, հետագայում նրանք իրենց խոստումը չկատարեցին։ Այստեղ ինչ պետք է տեղի ունենար։ Պետք է հայ գաղտնի բոլոր, նույնպես Արայիկ Խանդոյան, Պավլիկի նման տղաները հավաքվեին, բոլորին մեկ քանի ժամվա ընթացքում մորթեին և վերջանար։ Դրա համար ուղարկեցին Վինցիկին, տեսան, որ ոչ ոք չի մոտենում, Վինցիկի միջոցով կարողացան նաև Սասնա ծռերին բանտերը նտել և կատարել նա, որը անթույլատրելի է։ Սասնա ծռերը լավ հասկանում էին, ով է Սերժիկ Նարիմանովը, և լավ պետք է հասկանային հրեական ծագումով նույնպես Վիտալի Բալասանյանին, որը եկել էր նրանց խապելու համար, և պետք է չհանձնվեին, ավելի լավ է կանգնած մեռնեին, քան հանձնվեին, քանի որ բանտերում նրանց խոշտանգելու են և անվայելու չեն մահանալու։ Հայ զինվորը պետք է կանգնած մահանա, ոչ թե մահանա Նարիմանովյան բանտերում։ Իսկ ինչի մինչ օրս աշխարհի ցանկացած մասում կարողանում են ցանկացածի գտնել, Նարիմանովյան բանդան չի գտնում այս մարդում։ Այս հարցի պատասխանը թողնում եմ ձեզ։ Եվ ինչու է այս կինը անընդհատ հակա Նարիմանովյան քայլեր կատարում և նույնպես չի ձերբակալվում կամ ոչնչացվում։ Նույնպես այս հարցը թողնում եմ ձեզ, որպեսզի դուք ինքներդ մտածեք ինչ է տեղի ունեցել, ինչ է կատարվում։ Այժմ դիտարկենք այս ամենը, կուտը կերան։ Այս երեք Նարիմանովյան ծառաները, որոնք հլունազան ծառայում են, խաղացին խաղ, պետք էր սպարապետին բերել և փուրը հանձնել, և սպարապետը այդ կուտը կերավ, հավատալով, որ այս սրիկաները կարող է, հնարավոր է, որոնք կամ մասոնական խմբերի կամ ջհուդական ծագումով են, բացի Սերյան Օհանյանը, և այդպիսով կուտը ուտելով մեր հայ սպարապետը այսօր գտնվում է փակի տակ,
առանց մեղադրանքների։ Նույնը Սասնա ծառերը, Սասնա ծառերի համար այդ ամենը պլանավորել էին այստեղ, որը փայլուն ձևով միգուցե կատարեց այս անձնավորությունը, բայց մեր գաղտնի բոլոր զինյալները դուրս չեկան հասկանալով, որ դա թակարդ է, ՊՊՑ գունդը դա թակարդ է, եւ հնարավոր չէր մի 32 հոգով գրավել այդ գունդը։ Նախորոք արդեն սրանցից որևէ մեկի կամ Լևոնի եւ ՊՊՑ գնդի միջև արդեն կատարվել էր այն, որ պետք է գան մի կամաս կրաս մեքենայով եւ ներխուժեն, որպեսի մնացած բոլորին փորը հանձնվի։ Սասնա ծառերը այստեղ մեղ չունեն այդ տղաները, իրենք նույնպես դրա զոհն են, բայց ճշմարտությունը նա է, որ պետք է կատարվեր սարսափելին, որը հասկացան մեր հերոսները, չմիացան Սասնա ծառերին։ Սրանք վտանգավոր են, քան ՀԿ-ն։ Սրանց կատարած քայլերը միացեք մեզ, ընդվզում և այլն, ընդվզումը Հայաստանում այսօր ոչինչ չի տա։ Նույնիսկ եթե 50,000 մարդ դուրս գա, 50,000-ին էլ Նարիմանովյան բանդան կգնդակահարի, մի 200-300 հոգի բոլորը կծրվեն։ Սա կեղծ քայլ է, որը չպետք է կատարվի։ Նույնը հավատալ, որ սրանք ընդդիմություն են, սա միայն Եվրոպայի համար է կատարվում, իբր ունենք ընդդիմություն, ինչպես նաև նրա նախահայր Գեղամյանն էր։ Հայաստանի կործանմանը նպաստում է նաև Հայաստանի եկեղեցին։ Հայերը պետք է հասկանան, որ ընդհանրապես եկեղեցի չպետք է գնալ, և գնան թե չգնան, միևնույն է, երկնքում ոչինչ չկա, իրեն չի օգնի։ Հասարակական կան կազմակերպությունները, որի գլխավորն է և որը կազմակերպում է այնպես, որ Հայաստանը քանդվի, ազգությամբ ջհուդ, և Լևոն Տեր-Պետրոսյանի հետ միասին Հայաստանը քանդելու առաջին քայլերը կատարվում է։ Այժմ դիտարկենք, ունենք և չունենք։ Մենք ունենք այսպիսի պորնիկ միասեռամոլներ, որոնք իրենց գլուխը պահելու համար գնում են եկեղեցիներին ծառայելու, և չունենք 100-ից ավելի այս քաջ հերոս տղաներին։ Եթե այ աղջիկները գտնում են, որ այսպիսի միասեռամոլների հետ պետք է ամուսնանան, հետո զավակ ունենան, որը պետք է պաշտպանի հայրենիքը, եթե նրանց ամուսինեի վիճակիչը պաշտպանելու հայրենիքը կամ իր ընտանիքը միայն աղոթքով է զբաղված, ապա դա մենք կորցնում ենք նաև մեր հայրենիքը նման միասեռամոլների մեծականակություն ունենալու պատճառով։ Այժմ այն հարցերը, որոնք ուղղված են մեզ, հարցեր, ինչ անել։ Սիրելի հայրենակիցներ, ինչ անել հարցի պատասխանը միակն է։ Մենք շատ երկար քննարկել ենք այս հարցը, եկել տարբեր մտքերի և վերջում գտել միակ պատասխանը։ Պատասխանը այսպիսին է. Երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ կամ նույնիսկ հայոց ցեղասպանության ժամանակ պարտիզանները ինչ է, որևէ մեկին հարցնում էին ինչ անել, այսօր մեր երկիրը վտանգի տակ է և երկիրը կործանման մեջ է, ինչ անել։ Միայն պարտիզանություն, ուրիշ ոչինչ հնարավոր չէ անել նման երկրում, որը զավթել են օտար երկրյա զավթիչները։ Ինչու նախագահը պիտի Անգլիայից լինի, նույն հարցը կարող եմ ես տալ, ինչու վարչապետը պետք է Ռուսաստանից լիներ։ Ռուսաստանը ցանկացավ իր մարդու միջոցով քանդել Հայաստանը, բայց Անգլիան ասաց, մենք ավելի լավ տարբերակ ունենք Հայաստանը քանդելու, մեր վաղեմի թշնամուն ոչնչացնելու համար, և Անգլիայից բերում է այդ լրտեսին Հայաստանը հիմնահատակ քանդելու համար։ Վիտալի Բալասանյանի ասացը, Վիտալի Բալասանյանը ասաց, որ Հայաստանում կա այնպիսի զենք և այնպիսի արտադրություն, որ հետագայում կիմանաք, քանի որ աշխարի բոլոր առաջատար երկրներում զենքի գործարաններում աշխատում են հայեր։ Այդ աշխատող հայերի ամբողջ ցուցակը մենք ունենք, բայց մենք չունենք նա, թե Հայաստանում որտեղ է արտադրվում դա և որ հայերն են մասնակցում դրան, քանի որ նման
մասնագետներ Հայաստանում չկան, այժմ եւ նման մասնագետներ այդ երկրից չեն եկել Հայաստան, Հայաստանը ընդհակառակը դատարկում է։ Վիտալի Բալասանյանի ասածը դա հակապետական, հակազգային քայլ է, որին պետք է գնդակահարել տեղում, նման բան չկա։ Դուք ընդունում եք կրոնը, քրիստոնեությունը։ Կրոնը դա խաբեություն է, նրա համար, որպեսզի մարդուն շղթային, քանի որ մարդուն, թե կենդանուն, եթե նրանց ոտքերը, ձեռքերը շղթայենք, ապա նրանք մի ձև կգտնեն և կազատվեն, իսկ եթե գլուխն ենք շղթայում, աղբով լսնում, ապա նա ահավետ ստրուկ է։ Մենք կրոնին դեմ ենք և ցանկացած կրոնին, իսկ եթե ձեզ թվում է հարցը, քանի որ երկար է այստեղ չեն գրել, հայկական քրիստոնեությունից առաջ ինչ կրոն է եղել, Հայաստանում ոչ մի կրոն էլ չի եղել, Հայաստանում եղել են աստվածներ, իսկ այդ աստվածները դրանք եղել են մարդիկ, որոնք եղել են կատարյալ մարդիկ, գտել են ճանապարհները մարդկանց, ազգերին, ցեղերին օգնելու և գտել տարբեր գիտական ճանապարհներով ուտելիքներ, հագնելիք, տուն կառուցել և այլն ամեն ինչ այդ հարցերում, դրա համար նրանք կոչվել են աստվածներ, իսկ եթե դուք գտնում եք մի անմահի, որը երկնքում է կամ քրիստոնեությունը, ապա դա դուք մոլորված, խաբված անձնավորություն եք, մի լավ սովորեք աստղագիտությունը, հետագայում կհամոզվեք, որ ընդհանրապես աստվածաբանությունը դա սուտ է, միայն կենդանի աստվածներ կարող ենք անունը դնել խելացիներ, ոչ թե աստվածներ, դրանք եղել են հայերի մեջ այդ մարդիկ, որոնք ազգը և երկրագունդը տարել են ճիշտ ճանապարով, որպեսի մարդկությունը և ազգերը կարողանան գոյատևել երկիր մոլորակում։ Ձեր անելիքները, մենք անելիքներ չունենք անելու առիժմ և չունենք անելու այն ժամանակ, երբ որ Հայաստանը իրոք կոտոր են, մենք անելիքներ ունենք անելու դրանից հետո, եթե մենք չենք լինի, ապա ոչ ոք չպետք է լինի, ունենք այդ սարքերը, որոնք տեղադրված են աշխարհի երեք երկրներում, և լուսինը կդառնա երրորդ մոլորակը արեգակնային համակարգության, ուրիշ ոչինչ մենք չունենք ասելու, քանի որ մեր մի սարքը չունի համապատասխան էլեկտրոնիկա և չունի համապատասխան շարժիչներ, որպեսզի նա կարողանա ցանկացած վայրում գոնե 10 մետրի տարբերությամբ հայտնվի, որտեղ ցանկանում է, իսկ որ նա ունի մեծ հնարավորություններ, դա մենք վաղուց արդեն ստուգել ենք 2-3 տարի առաջ, լայնացավալ պատերազմ լինելու է, թե ոչ, լայնացավալ պատերազմ չի լինի, այլ կլինի լայնացավալ կապիտուլացիա երկու կողմից, և Հայաստանը կընդարկվի կապիտուլյացիայի, քանի որ Հայաստանում այսօր կրվող ուժեր չկան, կան միայն կրվող ուժերի խոչընդոտող ուժեր, որոնք ավելի լավ են աշխատում, քան կրվող ուժերը։ Սերժ Նարիմանովը կլինի վարչապետ, թե չէ, Սերժ Նարիմանովը լինի վարչապետ, թե ինքը մնա Անգլիայի թագու ու կարգավիճակով որևէ մեկին դնի, Սերժ Նարիմանովը իր հայրերի հետ, Լևոն Տեր-Պետրոսյան, Վազգեն Մանուկյան, Զորի Բալայան, բոլորը թուրք և ջհուդներ, հրահանգ է ստացել աշխարհի տիրոջից Նատանյախուն, Նատանյախուն էլ Լևոն Տեր-Պետրոսյան և այլն, որոնք պետք է քանդեն Հայաստանը, դա այժմ հարց է, Նարիմանովը կլինի վարչապետ, թե չի լինի վարչապետ, միևնույն է նրանք կատարում են այդ քայլերը։ Կուսակցություն և ընդվզում, նորից կրկնենք, քանի որ հարցը կրկնվող հարց է, կուսակցությունները դրանք բոլորը սարկովի կուսակցություններ են, սարկվել է Լևոն Տեր-Պետրոսյանի, Վազգեն Մանուկյանի քրտնաջան աշխատանքի ընթացքում, որոնք խաղան այլ բանակում, որոնք խաղան այլ բանակում, երկու բանակ են բաժանել ծախվասներին, լրտեսներին և ազգադավների, և այդպիսով Հայաստանում կան միայն այդպիսի կուսակցություններ, իսկ ընդվզման արդեն պատասխանը հենց առաջին հարցում է, ինչ անել, միայն եթե երկիրը զավթել են, դու կարող ես միայն պարտիզանական գործողություններ կատարել, իսկ մնացածը դա արդեն անընդունելու է, ինչի համար,
Հիմա խոսենք դրա մասին։ Երբ Սասնա ծառերը ընդվզեցին, ապա այդ ժամանակ ոչ մի դեսպանատոն չարձագանքեց, որովհետև դեսպանատները սպասում էին անգլիական, ամերիկյան և ջհուդները, որ կոչնչանան նաև մի 1000-10000 հայ հզոր տղաներ, որոնք ընդունակ են երկիրը պաշտպանելու, և այդպիսով հարցը կփակվեր, և Ալիևը նույնիսկ 16 թվականին արդեն Հայաստանը կգրավեր։ Դրա համար և Եվրոմիությունը, և Եվրոպական երկրները, և Ռուսաստանը, և Ամերիկայի Միացյալ Նահանգները չարձագանքեցին դրան։ Դրա համար ցանկացած ընվզում դա պատժվելու է շատ խիստ, նորից եմ կրկնում, եթե նույնիսկ 50-100 հազար մարդ դուրս գա, մի 100-ին կրակեն, մնացածը թողնելու են փախչեն իրենց տները, և ոստիկանները այնքան գաղափար չունեն, որպեսզի միանան կամ զորքը միանա ժողովրդին։ Այս է ճշմարտությունը, միայն պարտիզանական պատերազմ։ Հանքեր։ Եթե մենք դիտարկում ենք Նորվեգիան, Արաբական Էմիրությունները և այլ երկրներ, որոնք ունեն հանքեր, հանքանյութեր արտահանում են, կամ հանքանյութեր ունեն, կամ ունեն վառելիք, ապա այդ երկրները բաշխում են այդ ամբողջ հարստությունը հանքերի ձեկով, քանի որ դա ամբողջ երկրի հարստությունն է, և դա պետք է լինի ամեն տվյալ երկրում գրանցված, հայ թե ռուս թե թուրք, բոլոր բնակիչների համար հավասարապես բաշխված օգուտը դրա։ Բայց Հայաստանում դա չի կատարում է թալան, և այս ամենը պետք է ուղղվի, և հանքերից ստացած, այսինքն երկրի հինդերքից ստացած ցանկացած նյութ, ինչը վերամշակվում է, այդ նյութի արժեքը պետք է բաշխվի ամբողջ ժողովրդի միջև։ Եվ այսօրվա դրությամբ միայն այդտեղից 86 միլիարդ դոլար փող տարել են Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Նարիմանով բանդան։ Այդքանը բոլորը պետք է վերադարձվի, դա Հայաստանաբնակ ժողովրդի, դա նրանց գումարն է, և պետք է բաշխվի բոլորի մեջ, իսկ կասեք, բա երկիրը ինչպես զարգանար։ Դրա համար երկիրը պետք է ունենար նաև գործարաններ, դրա միջոցով զարգանար, և եթե մենք ունենք հարուստ մարդիկ, նույնպես այդ հարուստ մարդիկ կարող են փոքր և միջին ձեռնարկատիրել լինել, և այդպիսով կզարգանար նաև երկիրը։ Իսկ երկրի ներքին հարստությունը ինչ էլ դա լինի, պետք է բաշխվի բոլորի մեջ հավասարապես առանց խտրականության, և դա է հենց որ կոչվում է Հայաստանի թալանը, միայն այս կանը։